Եթե դուք չեք կարողանում մեկ քայլանի պարզ գործողություն կատարել, ո՞նց եք հավակնում շուտով պատգամավոր դառնալ։ Ուրեմն ձևիստները հրատապ ասուլիս են հրավիրել, լրագրողներին հավաքել են, պապկաներ են պատրաստել, մոնիտոր են դրել ու հայտարարում են, որ տեսեք, մենք ուսումնասիրություն ենք կատարել ու քաղաքացիական պայմանագիրը զրոներ է ստացել որոշ ընտրատեղամասերում եւ սակայն նրանց համար Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է 700, 500, 400 ձայներ։ Ուրեմն մտնում ենք elections.am, որտեղ կա բոլոր ընտրատեղամասերի արձանագրությունների սկանավորված տարբերակը, որոնք ստորագրված են նաև ընդդիմադիր հանձնաժողովականների կողմից, ու նայում ենք, նրանց հրապարակած ընտրատեղամասում քաղաքացիական պայմանագիրը զրո է ստացել, թե համապատասխան 717 ձայն։ Ու սենց կեղծ մանիպուլյացիաներով ես ձեզ ասեմ, նախորդ խորհրդարանից ավելի որակյալ խորհրդարան չենք ունենա։ Մի քիչ շրջահայաց եղեք, մի կասկածեք քաղաքացիների ողջախոհության վրա եւ ինտելեկտը մի վիրավորեք մարդկանց, զբաղվեք ավելի լավը, ավելի լուրջ գործերով։ Ամբողջ հանրապետությունով մեկ, ոնց որ դուք եք ասում, շուրջ 700 ձերբակալված քաղաքացիներ ունեք, թիմակիցներ, որոնք ընտրակաշառք են բաժանել։ Այ նման հարցերով զբաղվեք։ Դուք Հայաստան եք գալիս տարին մեկ անգամ հարազատի գերեզման այցելելու համար, եւս մեկ անգամ հնարավոր է գաք որևէ հարսանիքի մասնակցելու համար։ Դուք չեք ապրում Հայաստանի Հանրապետությունում, չեք վճարում հարկեր, ձեր որդիները չեն ծառայում Հայաստանի Հանրապետության բանակում եւ անհրաժեշտության դեպքում նաեւ երկրի պաշտպանությանը չեք մասնակցում։ Եւ գալ որպես խոպան Հայաստանի Հանրապետություն, ընտրել որևէ կալուգա հաճո իշխանություն եւ թողել գնալ էլի ձեր տեղակայման վայրեր, ձեր հանրապետություն, սա որքանով է արդար Հայաստանում ապրող քաղաքացիների հանդեպ։ Խոսքս չի վերաբերում այն քաղաքացիներին, որոնք մշտապես մասնակցել են ընտրություններին, որոնք մշտապես ապրում են նաև պարբերաբար Հայաստանում։ Խոսքս վերաբերում է Հայաստանի իշխանություն ընտրելուն որպես խոպան վերաբերող քաղաքացիներին, որոնք շահագրգռվում են, գումարի դիմաց գալիս են, այստեղ դրածո են դնում եւ էլի գնում են, իրենց համար հանգիստ ապրում են, ինչպես նախորդիվ շրջաններում։ Սիրելի քաղաքացիներ, սիրելի հայաստանաբնակ քաղաքացիներ, խնդրում եմ բոլորդ գնացեք ընտրատեղամաս եւ տեր կանգնեք ձեր իրավունքին ձևավորելու ձեր իշխանությունը։ Համարում ենք, որ բանակը պիտի լինի ապաքաղաքական, բանակը պիտի լինի հարազատ բոլոր քաղաքացիների համար, կապ չունի իշխանություն ես, թե ընդդիմություն ես, եւ բանակը ուղղակի անբարոյականություն է բանակը օգտագործել քարոզչական նպատակներով, ներքաղաքական նպատակներով։ Իսկ հիմա տեսնենք իրական անբարոյականությունը ու իրական հանցագործությունը Քոչարյանի ձեռամբ արված։ Զինված ուժերը զրահամեքենաներով խիստ հսկողության ներքո են վերցնում կառավարության և մերձակա պետական շենքերը։ Անտեսելով սահմանադրական արգելքը, բանակի ստորաբաժանումները հայտնվում են իրադարձությունների վայրում։ Վիճակը, երբ վերադառնում էին Միասնիկյանի արձանի մոտից, դեպքերի վայրից, և բերում էին կադրեր արյան մեջ ճպճպացող ասֆալտը և մարդկանց մարմինների կտորները, ատամնաշար, ուղեղի ցվրված հատվածներ և այլն։ Իսկ ինչ որ մեկդ հետևում եք, այն Ուժեղ Հայաստանի անդամները, որ ընտրություններից առաջ գրում էին, իբր մեր իշխանությանը մնաց 100 օր, 20 օր, չգիտեմ, 1 օր, հետ հաշվարկի են սկսել։ Հիմա ինչ են անում։ Շարունակում են, հա, անցավ 1 օր, անցավ 40 օր, թե ջնջել են տեսանյութերը, ինչպես ժամանակին Հայաստան դաշինքի անդամները։